Կատուն։ Գայլը խորը ձմեռը փախավ գյուղ։ Ասաց. «Կատու ջան, կատու, մի հատ տեղ գտի, որպեսզի ես ձմեռը ձգեմ մինչև գարուն»։ Կատուն էլ ասաց. Գնա մտիր Մարոյենց տուն, նա չափազանց բարի կին է։ Ես էլ Մարոյի որդին եմ կերել։ Պտկիկ կանգներ, լավ չես արել, այ Դավիթի մոտ, կուզես գնաս։ Ես էլ նրա որդին եմ կերել։ Ում ասեմ էլ, հա, մեր Զաքին։ Ես էլ Զաքի գառն եմ կերել։ Իսկ երեցի տունը կգնաս։ Ես էլ նրա հավերին եմ կերել։ Այ դու ուտես չորի մեծը, ասեց կատուն։ Քանիսն եղավ, հինգը, վեցը, այ անամոթ, ինչ երեսով դու գյուղ մտար, ինչ է, ուրիշ տեղ չգտար, գյուղն հիմար է, որ թշնամուն պատսպարե, ով ինչ բրդե, էն կխրթե։ Հաջողություն։